Բարձր հորիզոնը սկսում է աշխատանքը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հարավային Կովկասում հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինան երեք հանդիպում է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Նրանք անդրադարձել են հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակին, Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման և սահմանային անվտանգության ու կայունության ապահովմանը, Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակին, մասնավորապես Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին Բաքվի և Ստեփանակերտի միջև երկխոսության միջազգային մեխանիզմի ներդրման և այլ հարցերի։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հարավային Կովկասում հատուկ ներկայացուցիչը Twitter-ում ամփոփել է իր Երևանյան այցը, մասնավորապես գրել է, որ լավ հանդիպումներ տեղի ունեցան վարչապետի արտաքին գործերի նախարարի և անվտանգության խորհրդի քարտուղարի հետ և քննարկվել են ՆԱՏՕ-Հայաստան համագործակցության և տարածաշրջանային անվտանգության դինամիկան բարձրացնելու ուղիները, մասնավորապես Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի ներկայ իրավիճակը վերջին բանակցություններից հետո։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահե Գևորգյանը մասնակցել և ելույթ է ունեցել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բաց քննարկմանը զինված հակամարտություններում քաղաքացիական անձանց պաշտպանությունը օրակարգի կետի ներքո։ Վահե Գևորգյանը նշել է, որ ի հեճուկը արդարադատության միջազգային դատարանի իրավական պարտադիր ուժ ունեցող վճռի Ադրբեջանի իշխանությունները անցակետ են տեղադրել Լաչինի միջանցքում, դրանով պատասխանատվություն կրելով ապօրինի շրջափակման և դատարանի վճիռը չկատարելու համար։ Նախարարի տեղակալն ընդգծել է, որ Ադրբեջանը շարունակաբար խոչընդոտ ում է հակամարտությունից տուժած բնակչության կենսական կարիքները հոգալուն ուղված գործողություններին և մինչ այժմ հնարավոր չի եղել երաշխավորել ՄԱԿ-ի և իր գործակալությունների ներգրավումը Լեռնային Ղարաբաղում։ Գևորգյանը հույս է հայտնել, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը որպես միջազգային խաղաղության և անվտանգության համար պատասխանատու առաջնային մարմին իր մանդատին համահունչ կշարունակի ներգրավված լինել այս հարցում երաշխավորելու քաղաքացիական բնակչության արժանապատվությունը, անվտանգությունը և մարդու հիմնարար իրավունքները։ Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպան Լիլիթ Մակունցը հանդիպում է ունեցել կոնգրեսական Սարա Ջեքոբսի հետ։ Հանդիպան ընթացքում քննարկվել են Հայաստան-Միացյալ Նահանգների երկկողմ հարաբերություններին Ադրբեջանի հետ խաղաղության գործընթացին, դրանում Միացյալ Նահանգների ներգրավման Արցախում ներկայիս իրավիճակին առնչվող հարցեր։ Անդրադառնալով հումանիտար բնույթի հարցերին, դեսպանը կոնգրեսականին է հանձնել Ադրբեջանում անօրինական կերպով պահվող հայ գերիների և Լաչինի միջանցքի արգելափակման արդյունքում Արցախում ստեղծված իրավիճակի մասին զեկույցները։ Որևէ մեկը չի վիճում այն փաստի հետ, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կառուցողական չէ և ռազմական հանցագործ է, սակայն դա չի նշանակում, որ հայկական կողմը պետք է ամեն ինչ թողնի բախտի հույսին և չպայքարի։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Օվանիսյանը։ Նա նաև անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի սահմանները փոխադարձ ճանաչելու վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին։ Խոսքը գնում է փոխադարձաբար, ուրեմն Հայաստանի սուվերեն 29800 քառակուսի կիլոմետր տարածքը ճանաչելու Ադրբեջանի կողմից եւ Հայաստանի կողմից Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետրը ճանաչելու մասին եւ բայց այս նախադասությունն ունի շարունակություն, որ սա որևէ կեր, ուրեմն չի կարող խոչընդոտել Արցախի ժողովրդի, Արցախի հայ ժողովրդի իրավունքների եւ անվտանգության իրացմանը։ Անկլավների թեման, նախ անկլավների թեման դեռևս քննարկման առարկա պետք է դառնա եւ անկլավներին անդրադարձը կատարվում է այն կոնտեքստում, որովհետեւ 86600 քառակուսի կիլոմետրի մեջ, ինչպես որ 29800 քառակուսի կիլոմետրի մեջ մտնում են անկլավները, այսինքն Հայաստանի Հանրապետության սուվերեն 29800 քառակուսի կիլոմետրը, դա մեր իմացած Հայաստանի Հանրապետության տարածքն է պլյուս անկլավը, Արծվաշենը, նույնը նաև հայլային, հա, արտահայտվում է 86600-ի դեպքում, որի մեջ մտնում են անկլավները, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետության տիրապետության տակ, բայց անկլավների հետ կապված հարցը դեռևս ունի մի շարք, ուրեմն, հարցեր եւ խնդիրներ։ Բանակցությունների ընթացքում սցենարները կարող են տարբեր լինել։ Կարող են դրանք մնալ այն պետությունների վերահսկողության ներքո, որի վերահսկողության ներքո եղել են մինչ այժմ, կարող են այլ լուծումներ լինել անկլավների փոխանակման տեսքով։ Աշխարհակաղակական տարբեր փոփոխությունների զուգահեռ մենք մեր հանրությանը, ինչպես նաեւ Արցախի իշխանությունները, շատ հստակ ներկայացրել ենք այն փոփոխությունները եւ այն դինամիկան, որը տեղի ունենում, այն իրականությունը, որ ստեղծվել է մեր շուրջը եւ այդ իրականության մեջ հնարավոր անելիքները։ Մենք ֆիքսել ենք հնարավոր անելիքները եւ ես ուզում եմ մենք էլի ֆիքսենք մեր հնարավոր անելիքները։ Մեր անելիքը հետեւյալն է՝ ապահովել 29800 քառակուսի կիլոմետր սուվերեն միջազգայնորեն ճանաչված Հայաստանի Հանրապետության պետական սահմանները եւ Լեռնային Ղարաբաղում ապրող հայ ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը։ Մեր հայրենակիցները պետք է ապրեն իրենց հողում անվտանգ եւ իրենց իրավունքները իրացրած։ Այս ճանապարհը մենք պատկերացնում ենք Բաքու Ստեփանակերտ խոսակցության միջոցով միջազգային
միջազգային մեխանիզմների միջոցով, որտեղ Արցախի ժողովուրդը, ինչպես որ 3 բազմաթիվ մտքեր են հնչել պատգամավորների կողմից նաև, կարող են իրացնել թե իրենց ինքնորոշման, թե այլ բոլոր իրավունքները. Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր դիվանագիտական խողովակներով աջակցելու է Արցախի մեր հայրենակիցներին այս գործում։ Երեկոյան տեղի ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստ, որը վարել է վարչության նախագահ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, քննարկվել են տարածքային կառույցներում խորհուրդների եւ վերահսկողի ընտրության անցկացման ընդլայնված կազմով քաղաքական խորհրդի նիստի կազմակերպման հետ կապված, ինչպես նաեւ ներքին եւ արտաքին քաղաքական հարցեր։ 3 օր է մնացել, մինչև Թուրքիայում նախագահական ընտրությունների երկրորդ փուլը վերջին հարցումների համաձայն Էրդողանի շանսերը զգալիորեն հավելացել են։ Թեմայի շուրջ գործընկերս Քրիստինե Ալագուլյանը զրուցել է Արտյոմ Երկանյանի հետ, ներկայացնենք զրույցը, այն հասանելի է նաև shantnews.am կայքում։ Արտյոմ, ինչ թվեր են արձանագրել հարցումները։ Օզդեմիր Արաստուրմա կոչվող սոցիոլոգիական կենտրոնը այսօր հրապարակել է իր վերլուծության թարմ արդյունքները, որի համաձայն ավելի քան 54%-ը հարցվածների հակված են ձայն տալ Էրդողանի օգտին և ընդամենը 45.8%-ը քլճդարող լույն է պատրաստվում ձայն տալ։ Նշեմ, որ այս սոցիոլոգիական կենտրոնի հարցումները նախորդ առաջին փուլի արդյունքներով գրեթե ամբողջովին հաստատվել են, այսինքն չնչին տարբերությամբ։ Բացի այդ, նաև այլ սոցիոլոգիական կենտրոններ ևս հաստատում են, որ այս դինամիկան, այսինքն Էրդողանի վարկանիշի աճը շարունակվում է և հավանաբար մոտակա այդ մինչև ընտրությունները ընկած 5 օրերի հասկում նույնպես նրա վարկանիշը կշարունակի աճել։ Գլխավոր պատճառներից այն է, որ խորհրդանական ընտրությունները ըստ էության Էրդողանին հնարավորություն տվեցին հեշտությամբ վերահսկել Մեջլիսը։ Եվ նախագահի փոփոխության դեպքում Թուրքիան սպասում է առնվազն 4 տարվա ցնցումներ, քանի որ խորհրդարանը հնարավորություն կունենա խանգարել նախագահի նախաձեռնած բարեփոխումներին։ Յուրաքանչյուր ընտրող գիտակցում է, որ Քլճդարողլուի ընտրության դեպքում կայունությունը Թուրքիայում բացառված է։ Եվս մի փաստարկ, որը նույնպես Էրդողանի օգտին է խոսում. ոչ բոլորին դուր եկավ Թուրքիայում Քլճդարողլուի կեցվածքի կտրուկ փոփոխությունը։ Առաջին փուլի արդյունքներից հետո նա դեմոկրատից կտրուկ դարձավ ազգայինական։ Հավանաբար իր հաշվարկները թույլ տվեցին իրեն հույս կապել ազգայինական էլեկտորատի հետ, և նա հայտարարեց շատ հստակ, որ նախագահ ընտրվելու դեպքում արտաքսելու է Թուրքիա տեղափոխված բոլոր փախստականներին։ Իր թիմակիցներից շատերի դուրը դա չի եկել, մասնավորապես իր կոալիցիոն դաշնակիցների դուրը։ Ահմեդ Դավութողլուի ղեկավարած կուսակցության 11 հիմնադիր անդամներ ի բողոք Քլճդարողլուի այդպիսի կեցվածքի փոփոխությանը լքել են կուսակցության շարքերը։ Նման գործընթաց է տեղի ունենում նաև Ալի Բաբաջանի ղեկավարած կուսակցության շարքերում։ Իսկ նախագահ Էրդողանը Քլճդարողլուի կեցվածքի այդպիսի կտրուկ փոփոխությունը անվանել է տրիվիալ ֆաշիզմ։ Քլճդարողլուի դաշինքում կան նաև այլ խնդիրներ, որի մասին վկայում է մասնավորապես նախընտրական շտաբի ղեկավարի փոփոխությունը։ Այդ դերը առաջին փուլից հետո ստանձնել է Ստամբուլի քաղաքապետ Էկրեմ Իմամողլուն։ Ընդգծեմ, որ հավանաբար Էրդողանը գիտակցում է, որ Իմամողլուն կորցնելու շատ բան ունի, քանի որ գիտակցում է, որ Քրժդարողլուի պարտության դեպքում բանտում է հայտնվելու, քանի որ իշխանությունները ընդհաց կտան նրա դեմ հարուցված քրեական գործին։ Արդյոք կողմնորոշվել է երրորդ տեղը զբաղեցրած թեկնածուն և արդյոք դա վճռարոշ նշանակություն կունենա։ Էրդողանի և Քլճդարողլուի հետ առանձին հանդիպումներ ունենալուց հետո ԱԹԱ դաշինքի ներկայացուցիչ նախագահի թեկնածու ազգությամբ ադրբեջանցի Սինան Օհանը վերջապես հայտարարեց, որ կողմնորոշվել է և սատարելու է Էրդողանին։ Ինչպես և մենք կանխատեսում էինք, այլ տարբերակ կարծում եմ լուրջ չէր կարող քննարկվել, մասնավորապես հաշվի առնելով Սինան Օհանի ազգությունը, նա ադրբեջանցի է և Բաքվից ունեցած իր կախվածությունը։ Հայտնի է, որ Քլճդարոլուի նկատմամբ Ալիևի վերաբերմունքը, հաշվի առնելով այն, որ Քլճդարոլուն հայտարարել է,
vor ait turcakan nor ughin ashargjantselu e voch miayn Zangezuri michants kochvats ayl nayev entanrapes Azerbaijan. Aispisov hastatvum en asteyutyan tegekutyunnern ayn masin vor Sinan Ohana iskzbane yeghel e khagakakan spoiler vori napatak nayev yeghel ir vra hak havakvel ayn zaynere voron karogh eyn hasnel irakan andimutyan arachnortin. Asteyutyan na iskzbane oknum er Erdoganin. Erdogana haytararel e vor voch mi arreftur nra yev Sinan Ohani michev chi yeghel yev vor na voreve partavorutyunner Ohani archev chuni. Bayts aynuamenev gitaktsum enk vor na irakanum voroshaki baroyakan partavorutyunner petk e vor unena. Glkhavor hartsa ayn e um nakatmam Sinan Ohani te ir mechki yetevum kangnats Ilham Aliyevi handep uni Erdogana aytpisi partavorutyun. Bayts amen depkum petk e gitaktsenk vor ayn 5% zainere vor Sinan Ohana havakel er arachin pulum, amenevin el ir zainere chen, yev na voreve ltsak chuni stipelu ait martkans yekrord pulum kvearkel ais kam ayn teknatsui oktin. Aveli mets e havanakanutyuna, vor ait martik ovker arachin pulum iren en zain tvel, yekrord pulin entanapes chen masnaktsi yev tegamaset chen ga. Shnorakalutyun Artyom. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական ուղերձեղել Իտալիայի նախարարների խորհրդի նախագահ Ջորջիա Մելոնին երկրի Հեմիլիա Ռոմանիա նահանգում օրեր շարունակ տեղացող անձրևների եւ սողանքների պատճառած մարդկային կորուստների կապակցությամբ։ Այս ցանր պահին վշտակցելով ձեզ եւ Իտալիայի բարեկամ ժողովրդին մաղթում եմ տուժածներին շուտապույտ ապաքինում, իսկ զոհվածների հարազատներին եւ Իտալիայի ողջ ժողովրդին տոկունություն եւ ոգուարիություն, ասվում է հեռագրում։ Այսքանը դուք շարունակեք հետևել Շանթի եթերներին, իսկ մենք կհանդիպենք ժամը 15-ին առայժմ։ Հայաստանում Իսրայելի դեսպան Ժոել Լիոնն ու մեր երկրում Իսրայելի պատվոհ հյուպատոս Աշոտ Շախմուրադյանը դիմավորում են հերթով սրահ մտնող բոլոր հյուրերին։ Երևանում կազմակերպված երեկույթը մեկտեղել էր Հայաստանում տարբեր երկրների դեսպանների, հայ պատգամավորների, բարձրաստիճան պաշտոնյաների ու քաղաքական այլ գործիչների։ Առիթը հոբելյանական էր Իսրայելի պետության անկախության 75-ամյակը։ Իսրայելցի հայտնի երգչուհի Ալարիդն է, կենթանի հնչեցնում է Իսրայելի հիմնը։ Հայաստանի Հանրապետության հիմնից հետո Հայաստանում Իսրայելի դեսպան Ժոել Լիոնն իր երախտիկն է հայտնում ու ողջունում ներկաներին Իսրայելի պետության հռչակման տարեդարձը միասին նշելու համար։ Այս դիվանագիտական ընդունելությանը փորձում ենք ուղիներ գտնել Հայաստան-Իսրայել հարաբերությունները խորացնելու ուղղությամբ։ Մենք ունենք ընդհանուր հետաքրքրություններ բարձր տեխնոլոգիաների եւ գյուղատնտեսության բնագավառներում։ Հուսով եմ, որ այս հանդիպումը առիթ կդառնա ավելի կոնկրետ նպատակների իրագործման համար եւ մյուս անգամ պատմելու ավելի շատ բան կունենամ։ Так հասմաուց սամեղ։ Տոնի Արիթով Իսրայելերեն շնորհավորելուց հետո Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանը նշում է, որ հայ-իսրայելական համագործակցությունը տնտեսական աճ է գրանցել։ Առնվազն նախորդ տարվա այս ժամանակահատվածի համեմատ գրանցելով առևտրաշրջանառության 42% աճ։ Երկու երկրների կողմից արձանագրվել է զարգացման ներուժ առողջապահության, գյուղատեսության տեխնոլոգիաների, ներդրումների, սպորտի եւ մշակույթի ոլորտներում ուսումնասիրվում է համագործակցության ընդլայնման այլ ոլորտներ։ Անցած տարվանից հայկական եւ իսրայելական ավիաներկերությունների կողմից ուղիղ չվերթներ են գործում, հավելում է Քերոփյանն ու գնահատում հատկապես գյուղատնտեսության ոլորտում փորձի փոխանակման գործում Իսրայելի պատրաստակամության ու գործադրվող ջանքերի համար։ Երկչույի Ալարիդը երեկույթի ողջ ընթացքում իր երկերով Երևանում տարածեց Իսրայելի շունչը։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։